Սիրելի լորեցիներ, իմ քայլը Դաշնքի կողմից առաջադրվել եմ լորու մածուն որպես պատգամավորի թեկնածու։ Ես ինքս լինելով լորեցի ծանոթ եմ մեջ մածի խնդիրներին։ Դեկտեմբերին կայանալի կնտրությունները լինելու են ամենաարդար և թափանցիկ կնտրությունները, որտեղ յուրաքանչյուրի քվեն շատ կարևոր է։ Ստանալով ձեր քվեն, ես հնարավորություն կստանամ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում բացիացնել մեր մարզին հուզող հարցերը և հետամուտ լինել դրանց լուծմանը։ Պատգամավորը պատասխանատու է այն մարդկանց առջև, ովքեր իրեն են տվել իրենց վստահության քվեն։Հեռուստադիտող բարեկամներ, բարև ձեզ, ազգային ժողովի արտահերթ ընտրությունների քարոզարշավը ակտիվ շարունակվում է, մենք էլ շարունակում ենք անդրադառնալ քաղաքական ուժերի տեսակետներին, խոսել այդ տեսակետների մասին, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Արփինե Դավոյանին, ով հանդիսանում է ազգային ժողովի արտահերթ ընտրություններում իմ քայլը Դաշնքից ռեյտինգային թեկնածու լոռու մարզում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր անդամ վարչապետ Փաշինյանի օգնական մանկավարժ հոգեբան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես է տրամադրությունը քարոզչական։ Քարոզչական տրամադրությունը շատ լավ է, շատ մարտական և տրամադրությունը տանում է դեպի հաղթանակի։ Շատ լավ, հրաշալի է։ Խոսենք իշխանապողության մասին, այն ջանքերի մասին, որոնց հիմքում դուք եք նաև եղել, արդյունքում այս տեսլականներ, այսօրներ, հա։ Ինչ էր դա ձեզ համար։ Հեղափոխությունը մեզ համար, անձամբ ինձ համար շատ կարևոր նշանակետ էր, որին ձգտել ենք տարիներ շարունակ, բայց հնարավորություն չենք ունեցել որևէ ձևով հաղթանակի հասնել։ Երևի անհաջողությունները բերեցին այս հաղթանակին, թրծվեցինք, կարծրացանք և կարողացանք անել այն, ինչ որ եղավ, ինչ որ բոլորս տեսանք։ Իհարկե մենակ մենք չարեցինք, արեցինք բոլորով, ամբողջ ժողովրդով, բայց այդ ամենը սկսվեց մի փոքրիկ խմբով, համախոհների շատ փոքրիկ խմբով, որոնք հավատում էին հաղթանակին և որոնք պատրաստ էին անձնազոհ պայքարի, և ես այդ մարդկանցից մեկն էի։ Շատ լավ, հիմա այդ օրերը հպարտությամբ, դժվարությամբ, ցավով ինչպես եք հիշում։ Այդ օրերը հիշում եմ հուզմունքով, հպարտությամբ, ցավով չեմ հիշում իհարկե, չէ, հիմնականում հուզմունքով եմ հիշում, որովհետև նույնիսկ վիդեոները նայելիս հուզվում եմ ու նկատել եմ նաև, որ դա ոչ միայն ինձ մոտ է, մեզնից շատերն են հուզվում այդ վիդեոները նայելիս, որովհետև այնտեղ այնքան հիշողություն, ջանք, սեր, նվիրվածություն, շատ շատ ամեն ինչ կա, որ երևի էլ չի լինի։ Շատ լավ, եթե գնահատական տանք քարոզարշավին, ինչպես է այն անցնում, ում հետ եք հասցրել հանդիպել, ում հետ դեռ կհասցնեք հանդիպել այս կարճ ժամանակում։ Քարոզարշավ բավականին հետաքրքիր և բուրն է անցնում, խնդիրը միայն այն է, որ քարոզարշավը շատ կարճ է և չենք հասցնում լավ շփվել և բազմաթիվ քաղաքացիների չենք կարողանում այցելել, փորձում ենք տեղ հասցնել մեր ձայնը տարբեր միջոցներով, Facebook-ով, նամակների տեսքով, բուկլետների, սակայն այդ կարճությունը շատ է խանգարում, բայց եղել եմ արդեն շատ բնակավայրերում, եղել եմ Տաշիրի կողմերում, եղել եմ Ալավերդիում, և արձագանքները շատ լավն են, մարդիկ սիրով են մեզ ողջունում, սիրով են սպասում, քարոզարշավի ֆորմատը նույնն է, ինչ որ եղել է, այսինքն քայլում ենք, խոսում ենք, շփվում ենք մարդկանց հետ, տուն են հրավիրում, երբեմն սրճում ենք, իհարկե նեղանում են, որ տուն չենք գնում, երկար մնում, բայց բոլորին խոստացել եմ, որ այցելելու եմ, բայց ոչ հյուրասիրության համար, այլ նրա համար, որ դա իմ պարտականությունն է։ Ձեր Facebook-յան էջում տեսա, որ պլեջ եք կերել։ Այո։ Ինչպես անցավ։ Շատ լավ, օձունում էր, գնացինք հյուր, այնտեղ մեր կուսակցական ընկերներից մեկի տատիկի տանն էինք, բոլորով ճաշեցինք, բայց իհարկե գլխավորը պլեջն էր, որը դե մեր համայնքների առանձնահատկությունը։ Մեր համայնքները, նաև մի հատ նշում անեմ, որ հեղափոխության այդ քայլերթի ընթացքում մեր ամենա առաջին ուտեստը պլեջն է եղել մինչև վերջ։ Շատ լավ, որտեղ դեռ կհասցնեք լինել, ինչ պլաններ կան քարոզարշավ շարունակելու։ Քարոզարշավ շարունակելու պլանները շատ են, շատ ասելով, այսինքն կարգավորված է, մենք ունենք հստակ
վայրեր, որտեղ պիտի այցելենք, այսօր ուղղակի եղանակը մեզ խանգարեց, ձյունը, սակայն էլ չի խանգարի, չենք նայի դրան, որովհետև մենք սովոր ենք։ Շաբաթ և կիրակի օրերին լինելու ենք Վանաձորում, Վանաձորի գյուղերում, երկշաբթի, երեքշաբթի անպայման այցելելու ենք Սպիտակ, Սպիտակի գյուղեր, հետո անպայման Ստեփանավան գյուղերով առանձնահատուկ։ Շատ լավ, գիտեմ, որ Ստեփանավանից եք ծնվել։ Այո, այո։ Մինչ այժմ, հա, Քարոզարշավի հանդիպումներից եզրակացություն, որպես ինչ խնդիրներ բացահայտեցիք, ինչ անելիքներ բացահայտեցիք։ Անելիքները շատ-շատ են, ցավոք սրտի շատ-շատ են, որովհետև վաղուց ոչ ոք ոչինչ չի արել, և այսքան տարիների հավաքված խնդիրները մեր ուսերին են հիմա ծանրացել, և մենք պետք է կարողանանք պատվով դուրս գալ։ Ես խնդիրներին ծանոթ եմ նաև իմ աշխատանքի բերումով, այս 6 ամիսների ընթացքում ես շատ եմ շփվել քաղաքացիների հետ, շատ եմ ծանոթացել խնդիրներին ու հիմա և միշտ կապի մեջ եմ եղել նրանց հետ, փորձել եմ օգնել, սակայն խնդիրներ լուծելու համար պետք են համակարգային լուծումներ, լոկալ լուծումները դրանք լուծումներ չեն, որովհետև եթե մի քաղաքացի ունի խնդիր Վանաձորում և մենք այդ քաղաքացու խնդիրը լուծում ենք, դա չի նշանակում, որ խնդիրը լուծեց, որովհետև նմանատիպ խնդիր կա Սպիտակում, կա Ստեփանավանում, ինչ-որ Ալավերդիում և այլտեղ։ Պետք է աշխատենք համակարգային լուծենք խնդիրները և դա մեզանից ժամանակ է տանելու։ Շատ լավ, իսկ եթե այնուամենայնիվ առանձնացնենք այդ խնդիրները, որոնք են… Խնդիրները կապված են հիմնականում, համայնքներ գնալով հասկանում ենք, որ իհարկե բոլորս գիտենք, բայց տեսնելով համոզվում ենք, ճանապարհների խնդիրներ, ջրի խնդիրներ կան, սոցիալական խնդիրներն են շատ, նպաստների հետ կապված, աղքատության նպաստների հետ կապված խնդիրներն են շատ, և ամենակարևոր խնդիրը, որ մարդիկ ունեն, դա լսելի լինելու խնդիրն է, որ հիմա լուծվում է, մարդիկ կարողանում են իրենց ձայնը հասցնել, և մարդիկ հավատում են, որ իրենց խնդիրները կլուծվեն, և այդ ամենակարևորն է, որ մենք կարողացանք կոտրել մեր երկրում հավատը, որ ամեն ինչ լավ է լինելու։ Շատ լավ, եւ այս տեսանկյունից կա շտապողականություն, հա, մարդիկ ասում են, ինչու հենց այսօր չփոխվեց այս ամենը, ինչու հենց երեք չփոխվեց եւ այլն։ Այս փոփոխությունները երբ պետք է սпасել ի վերջո, գլոբալ առումով ինչ ժամկետներ պետք է մտածեն մարդիկ, ինչ ժամկետների մասին պետք է մտածեն։ Ես կարծում եմ այս հարցին պատասխանելու զառաջի հերթին յուրաքանչյուր մարդ իր առջև պետք է դնի նաև այդ խնդիրը, թե այդ փոփոխությունների համար ինքը ինչ կարող է անել։ Շատ լավ։ Սպիտակում հանդիպման ժամանակ ասին հեղափոխությունը երբ է գալու Սպիտակ, ասում ինչով է գալու ըստ ձեզ, մեքենայով, ասենք դուք պետք է այդ փոփոխությունը սկսեք ձեզնից, յուրաքանչյուրս այդ փոփոխությունը պիտի բերենք, որ հնարավորինս արագացնենք, բայց հաստատ շատ կամ ժամանակներում հնարավոր չէ։ Պետք է համբերատար լինենք, սպասենք մոտակա ժամանակ, տարիներին այդ բոլոր խնդիրները կլուծվեն։ Շատ լավ, նշեցինք, որ հանդիպումներ դեռ սպասվում են, եղել են, բայց բնականաբար ողջ մարզում հանդիպումներ կազմակերպելու տեսանկյունից ժամանակը պարզապես թույլ չի տալիս, բայց ֆորտունան թույլ տալիս է, որովհետև ֆորտունան դիտում են ամբողջ մարզում, և հիմա եթերը ձերն է, ձեր կոչը, այ որպես կին թեկնածու գեղեցիկ սեռի ներկայացուցիչ, ինչ եք հորդորում ընտրողներին, ինչ ունեք ասելու, կարող եք խոսել, եթերը ձերն է։ Սիրելի լորեցիներ, քանի որ ժամանակը քիչ է Քարոզարշավի, և ես չեմ կարող այցելել բոլորիդ, բոլորիդ հետ զրուցել, բոլորիդ խնդիրները հասկանալ, դրա համար կոչ եմ անում ավարտին հասցնել հեղափոխությունը, որը մենք կատարել ենք միասին, կատարել ձեր քայլը և ձեր ձայնը տալ իմ քայլը դաշինքին, վերցնել թիվ 4 քվյաթերթիկը և քվյարկել Հայաստանի Հանրապետության ապագայի օգտին։ Սիրով հիշեցնում եմ նաև, որ քվյաթերթիկում ես 4-րդ համարն եմ։ 4-ի 4 բավականին պատասխանատու, հա, թիվ է, այնպես որ պետք է պաշտպանել այդ թիվը, և ինչպիսի պատգամավոր եք լինելու, ինչպես եք ձեզ պատկերացնում ազգային ժողովում։ Ես պատկերացնում եմ, որ ես լինելու եմ պատասխանատու պատգամավոր, քանի որ մեծ պատասխանատվություն է ընտրվել և այդ մարդկանց հուսախապչանելը, դա կարևորագույն խնդիր է, որը դա երբևիցե լորվամարզի որևէ պատգամավոր չի կատարել։ Ես որպես լորեցի
միշտ ցավել եմ դրա համար։ Շատ լավ, ինչ ունեք ավելացնելու, ինչ դուրս մնաց մեր զրույցից։ Ճիշտ ասած, զրույցը շատ կարճ տևեց եւ շատ բան կարելի էր խոսել եւ ասել։ Ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը թևակոխել է նոր փուլ, զարգացման նոր փուլ, պետք է մի քիչ համբերատար լինել, պետք է հավատալ, որ հավատալ սեփական ուժերին, պետք է հասկանալ, որ հեղափոխությունը սկսվել է եւ շարունակվում է եւ Հայաստանի Հանրապետության ապագան յուրաքանչյուրիս ձեռքերում է։ Մենք բոլորս պետք է կատարենք մեր ներդրումը մեր երկրի զարգացման գործում։ Շատ լավ, հետաքրքիր է լսել ձեր տեսակետները այս ընտրությունների վերաբերյալ։ Մենք ձեր պաստառները բարբերաբար տեսնում ենք, բայց լսելու հնարավորություն չէինք ունեցել։ Շնորհակալություն զրույցի համար։ Հեռուստադիտող բարեկամներ, զրուցակիցը Սարբինե Դավոյանն էր, ով հանդիսանում է ազգային ժողովի արտահերթ ընտրություններում Միքայել Դաշինքից ռեյդինգային թեկնածու, Լոռու մարզում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր անդամ է, վարչապետ Փաշինյանի օգնականն է նաև, վարչապետի պաշտոնակատար այս դեպքում, մասնագիտությունը մանկավարժ հոգեբան։ Այսքանը այսօրվա հավելվածում, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։Սիրելի լորեցիներ, իմ քայլը Դաշինքի կողմից առաջադրվել եմ Լոռու մարզում որպես պատգամավորի թեկնածու։ Ես ինքս լինելով լորեցի ծանոթ եմ մեր մարզի խնդիրներին։ Դեկտեմբերին կայանալի կնտրությունները լինելու են ամենաարդար և թափանցիկ ընտրությունները, որտեղ յուրաքանչյուրիդ քվեն շատ կարևոր է։ Ստանալով ձեր քվեն, ես հնարավորություն կստանամ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում բացիացնել մեր մարզին հուզող հարցերը և հետամուտ լինել դրանց լուծմանը։ Պատգամավորը պատասխանատու է այն մարդկանց առջև, ովքեր իրեն են տվել իրենց վստահության քվեն։